մեր մասնակցությունը կամ չմասնակցությունը չի, որ պետք է պետական համապատասխան լիազորություններ ունեցող մարմիններին եւ այս պայն գործի այս մասով դատական քննություն իրականացնող դատարանին կամ գործի մյուս մասով նախաքննություն իրականացնող մարմնին եւ կամ այդ քննությանը մասնակցող այլ պետական մարմիններին ստիպի արդյունավետ աշխատել։ Դա նրանց պարտականությունն է, դա պետության դրական պարտականությունն է։ 1.5 տարի շարունակ տևած դատաքննությունը եւ հասարակությանը եւ մեզ համոզեց, որ դատարանի դահլիճում տեղի չի ունենում դատաքննություն։ Դատարանի դահլիճում, ով ինչ ուզում իր տեսական գիտելիքների ցուցադրման պայմանավորված, այդպես ինչ որ գործընթաց է սկսել։ Պահանջն է, որ մարդիկ լսարան են մտել եւ այդ լսարանում ուզում են իրենց դասախոսությունները կարդալ։ Եվ ընդհանրապես մարտի 1-ի թեմայից ընդհանրապես շեղվել են։ Հավատացեք, որ գործային փաստական հանգամանքները, որոնք տեղ են գտել մեղադրական եզրակացությունում, բացարձակ այսօրվա քննարկող նյութի հետ առնչություն չունեն։